Հազգային ժողովի մեծարգո փոխոսնակ, հարգելի պատգամավորներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում պետական գույքի կառավարման մասին օրենքում, փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենք եւ հարակից օրենքների նախագծերի փաթեթը, որոնցով կարգավորվում են հանրային ծառայողների կողմից ստացած եւ պետության սեփականությունը դարձող նվերների տնօրինման իրավահարաբերությունները։ Հանրային ծառայության մասին օրենքով ներկայումս ամրագրված է հանրային ծառայողի կողմից իր պաշտոնական պարտականությունների հետ կապված նվեր ստանալու արգելք, որի հիման վրա, եթե որևէ նվեր անձին տրվել է որևէ պաշտոն զբաղեցնելու հանգամանքից ելնելով, ապա այդ նվերն անկախ արժեքից ոչ թույլատրելի է, բացառություն են կազմում թույլատրելի են միայն պաշտոնական այցերի, միջոցառումների ժամանակ տրվող եւ առողակարգային նվերները, հյուրասիրությունը, կրթաթոշակը, դրամաշնորը։ Ընդ որում, առողակարգային ու պաշտոնական այցերի ժամանակ տրվող նվերները դառնում են պետության կամ համայնքի սեփականությունը, եթե դրանց արժեքը 60,000 դրամը գերազանցում է։ Այնուամենայնիվ, ներկայիս օրենսդրությունը չի կարգավորում պետության սեփականությունը դարձող նվերների հետագա տնօրինման հետ կապված հարաբերությունները, ինչը լուրջ բաց է, քանի որ թե հանրությունը, թե նվեր ստացողը, հանրային ծառայողը հնարավորություն չի ստանում հասկանալու պետություն ինչ է անելու իր սեփականությունը դարձրող առողակարգային նվերների կամ ոչ թույլատրելի նվերների հետ։ Ներկայացվող նախագծերի փաթեթով սահմանվում են պետության սեփականությունը դարձող նվերների տնօրինման եղանակները, նշված գույքը տնօրինող մարմինները եւ դրանց լիազորությունների շրջանակը։ Այսպես, նախագծի հիման վրա պաշտոնական այցերի գործողումների շրջանակներում տրվող կամ առողակարգային նվերները նշված շեմը գերազանցելու դեպքում հնարավորություն է ստեղծվելու հանձնել դրանք թանգարաններին կամ ազգային գրադարանին, նվիրաբերել, թողնել նվեր ստացած պաշտոնատար անձի կամ պետական մարմնի ժամանակավոր օգտագործմանը, մինչև նրա պաշտոնավարման ավարտը։ Նոր կառուցակարգով անհրաժեշտության դեպքում հնարավոր է լինելու դրանք իրացնել հրապարակային սակարկություններով։ Բացի այդ, պետության սեփականությունը դարձող ոչ թույլատրելի նվերների առնչությամբ, երբ հնարավոր չի եղել նվիրողին վերադարձնել կամ հատուցել վճարը, ապա այս նվերը իրացվելու է և նվիրաբերվելու է օրենքով սահմանված կարգերով։ Պետության սեփականությունը դարձող նվերները տնօրինելու է պետական գույքի կառավարման կոմիտեն, իսկ Հանրապետության նախագահի, վարչապետի, ազգային ժողովի նախագահի, փոխվարչապետերի, նախարարների և նրանց տեղակալների, պատվիրակական պատվիրակությունների, կառավարության և վարչապետին ենթակա մարմինների ղեկավարների և դրանց տեղակալների ստացած առողակարգային նվերների տնօրինման վերաբերյալ եզրակացություն է տալու այս ոլորտում մասնագիտացված մարմինը, պետական առողակարգի ծառայությունը, որը նաև ռեստրում հաշվառելու է այդ նվերները։ Նվերների տնօրինման ընթացակարգը, շուտ փչացող նվերների, կենթանիների տնօրինման առանձնահատկությունները, տնօրինման կոնկրետ եղանակները ընտրելու մեթոդաբանությունը, դրա վերաբերյալ եզրակացության տրամադրման կարգը սահմանվելու են կառավարության որոշումներով։ Այսպիսով, նախագծերի ընդունմամբ կներդրվի պետության սեփականությունը դարձող նվերների տնօրինման կանխատեսելի, թափանցիկ և արդյունավետ ընթացակարգ, կհստակեցվեն այս գործընթացում ներգրաված մարմինների շրջանակը և դրանց հստակ լիազորությունների շրջանակը։ Շնորհակալություն։